Հասում են որ ասեղնաբուժությունը խթանում է կենտրոնական նյարդային համակարգը եւ ոչ մի հոգեւոր իմաստ չի գրում իր մեջ, սակայն քանի որ բուժման այս մեթոդը հիմնված է տաոիզմի փիլիսոփայության վրա, արդյոք այն անվտանգ է հավատացյալ քրիստոսյաների համար։ Ա, Այո, ասեղնաբուժության հիմքում է, չինական փիլիսոփայությունն է։ տարապես քինական այս ֆիլիսոփայությունները իրենք որոշ աստվածաբաններ դասում են ֆիլիսոփայությունների շարքին որոշ աստվածաբաններ դասում են կրոնների շարքին եւ իրենք շատ ֆիլիսոփայություն կրոններ են եւ ասեղնաբուժության հոգևոր կողմը կա, որը այդ ինյան ին, ին, այդ բարի ու չարի արականիքական այդ էներգիաների հիմքի վրա է եւ բնականաբար այդ փիլիսոփայությունը որը ասեռնաբուժության հիմքում է հակա աստվածաշնչյան է հակաքրիստոնեական է սա մի կոգմից բայց մյուս կոգմից զուտ բիժիշկական ազդեցություն ունի, որը որպես հասկանանք ասեղնաբուժության իմաստը եւ այս փիլիսոփայության դիտանգավոր լինելը եւ նաեւ փիլիսոփայության ու այսինքն ասեղնաբուժության հոգեոր ու բիժիշկական մասերը կարողանանք տարանջատել, յոգայի օրինակը վերենք, լավ։ Օրինակ յոգան ինքը ունի շնչառական վարժություններ և այս շնչառական վարժությունները իրենք իրենցով զուտ բժշկական դրական ազդեցություն կարող են ունենալ բայց ցանկացած աշխարհիկ յոգայի այդպես ինստրուկտոր մարզիչ ինքը ձեզ տանելու է մեդիտացիայի որը այդ ողևոր mass-ն է յոգայի եթե կարողanak դուք տարանջատել ողևոր mass-ը ֆիզիկական mass-ից ֆիզիկական mass-ը ոչ մի վտանգ իրենից չի ներկայացնում։ Վարժություններ եւ շնչառական ֆիզիկական վարժություններ, բայց հենց մտնում եք հոգեվոլորտ, դուք գնում եք ֆակա աստվածային, հետանոսական կրոնից բխած կամ

հետս կախարդական փայտիկ չի, որ ամեն խնդիրը լուծում է, բոլոր խնդիրները չեն լուծում, բայց կարող են դրական ազդեցություն ունենալ։ Եթե կարող եք տարանջատել հոգեվորը եւ ֆիզիկականը, եվ այստեղ որևէ խնդիր չկա։ Իսկ եթե չեք կարող եւ որոշակիորեն տեսնում եք, որ դուք օրինակ գնում եք ես խոր չեմ տալի գնալ իհարկե յոգայի ապարապմունքների, բայց Եթե ворոշակի վարժություններ օկտակարեն եւ բժիշկը նշանակում է այս վարժությունները արեք եւ դրա տակ գրած է յոգա, այդ բառից մի վախեցեք։ Դրանք ֆիզիկական վարժություններ են, կարող եք անել։ Եթե բժիշկը նշանակում է, որ ձեր նյարդերը լարված են եւ այս ասեղնաբուժության այս սեանսը ձեզ կոկնի, մի վախեցեք դրանից, եթե խնդիր չկա, քանի դեռ ձեզ չեն տարել օկեյ որ և չեք ընկել չինական ֆիլիսոփայության ազդեցության ներքո կարծում եմ որ սա ստեսբունքեր որովհետև բազմաթիվ բժշկական դիտական մոտեցումներ հանդաբերվել են դիտականորեն ոչ քրիստոնյա մարդկանց կողմից եւ մենք այնպես չի որ ասում ենք միայն քրիստոնեական պիտի լինի բժշկությունը ոչ բազ մատիվ թե բույսեր թե դեղաբույսեր թե այդ դեղաբույսերից ծնված քիմիական դեղեր իրենք եթե արմատները ուսումնասիրեք կարող եք գնել օրինակ հեկիմության եւ հեկիմներն էլ ժամանակին այս հայաստանում էլ հեկիմները եւ ոչ միայն հիմա էլ միայն դեղաբույսերով չեն բուժել այլ որոշակի գուշակությունների ու կախարդությունների համադրություն է եղել դա նշանակում է մենք պիտի բոլոր դեղերը մերժենք իհարկե ոչ պիտի մերժենք վիրահատությունները իհարկե ոչ պիտի մերժենք բժշկական միջամտությունները որովհետեւ բժշկությունը սկսվել է հեթանոսական ժամանակներից իհարկե ոչ այս մենք պիտի ուրախալինենք որ չմտնենք չմ հոգեոր ոլորտ այլ, այլ ընդունենք զուտ բժշկությունը մարդիկ կան իհարկե որ ասում են մենք մերժում ենք բժշկությունը մեր բժիշկը աստված է ես նման մարդկանց խորհուրդ եմ տալիս օրինակ ատամները սարքել առանց ցավազերքման որովհետև ցավազերքելը նույնպես բժշկություն է եւ եթե կարողanak ձեր ատամի նյարդերը հանել չգիտեմ պլոմտենել կամ implant դնել առանց ցավազերկելու խնդրեմ։ Իսկ եթե դուք օգտվում եք ցավազերկումից, ուրեմն մի ասեք, մենք մերժում ենք բժշկությունը, որովհետև Աստվածաշնչում բժշկությունը ընդունելի է։ Եվ Եզեկիա Թակավորի բժշկության ժամանակ, օրինակ Աստված Եսայա Մարկարեին ասաց, որ թզերից, չորացած թզերից դեղ撒քե։ Եվ չասես գնա աղուտին կը բժշկվիal չորացած թեզերից դեղ սարկեց։ Եվ Ղուկասը Ավետարանիչը բժիշկ էր եւ մենք տեսնում ենք որ Աստվածաշունչը չի մերժում բժշկությունը։ Եվ բժշկերը քրիստոնեության մեջ չեն, քրիստոնությունից առաջ եղել է բժշկությունը եւ բժշկագիտությունը ողջնություն է Աստծու ուղղակի մենք պիտի ուրشادիր լինենք որովհետեւ հին ժամանակներում եւ նաեւ կոնկրետ այս հարցի પરાգայում թե յոգայի પરાգայում թե ասանբուջյության પરાգայում բժշկագիտությունը խառնվել է տեղական հեթանոսական կրոնի հետ կամ արևելյան մոլորեսնող փիլիսոփայության հետ եւ մենք պիտի ուրشادիր լինենք որբիսի տարանջատենք հոգեորը եւ ֆիզիկականը եւ կարողանում ենք այդ տարանջատումը անել զուտ միջժկական օկնություն ընդունելը ոչ մի խնդիր ոչ մի հոգեոր խնդիր իրենից չի ներկայացնում